Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Գյուրջան, շատերդ հիշում եք, շատերի չենք հանդիպել, բայց լսել եք։ Լսել եք, որ ինչ-որ պրոցես կա, լսել եք, որ ինչ-որ բան է պատրաստվում, որ մարդիկ կան չեն հանձնվել, չեն հիասթափվել, չեն կոտրվել, պայքարելու են։ Եվ այդ լսածով այսօր ձեզանից շատերը այստեղ են, շատերն էլ այստեղ չեն, բայց պատրաստ են նաև մեզ հետ լինելու։ Մենք գիտենք, որ դուք գիտեք Նիկոլը ով է։ Մենք չենք եկել այստեղ ձեզ համոզենք, թե Նիկոլն ով է։ Դուք մեզանից լավ գիտեք։ Մենք չենք եկել ձեզ համոզենք։ Մենք գիտենք, որ դուք եկել եք այստեղ մեզանից լուծում լսելու։ Մենք եկել ենք այդ լուծումը ձեզ ասելու։ Լուծումը սա է, ժողովուրդ։ Կազմակերպում ենք։ Կազմակերպել բառը ուղղակի որպես բառ չէ, այլ կազմակերպել բառի տակ պետք է լինի բովանդակություն։ Մենք պետք է ձեզ ճանաչենք, ձեր տեղը իմանանք։ Դուք պետք է մեզ ճանաչեք, մեր տեղը իմանանք։ Մենք պետք է իրար հավատանք ու վստահենք։ Եկել ենք ձեր տները, ձեր գյուղերը ձեզանից խնդրել ենք, որ մեզ ուժ տաք։ Հիմա այս դալիճից ենք խնդրում, որ մեզ ուժ տաք։ Ուժ տվեք, ժողովուրդ, վաղը, որ Եղեգնաձորում լուսը բացեց, ամբողջ Եղեգնաձորում խոսալու են, որ 200-ից ավել մարդ այս գրասենյակում հավաքվել էին Հայաստան Դաշնքի հանդիպմանը, ու բոլորը միակարծիք, միակամեն այստեղից էլ դուրս են եկել վճռականությամբ, որ երբ այդ պայքարի զանգը հնչեց, բոլորը միակամ դուրս են գալու սրանց վռնդելու։ Այս մարդը խոսում է պատմական Հայաստանից ու չգիտեմ, ներկա Հայաստանից, մի քանի ժամում մի ամբողջ Հայաստան պատմական դարձրեց, մի քանի ժամում Արցախը պատմական դարձրեց, նույնիսկ իրա բարերն ու մթերն են հակասպածային, մարդկանց կտրում են պատմությունից, արմատից, արյունից, գենից, չի կարելի։ Ես Արևմտյան Հայաստանի մուշ գավառից եմ, գրեթե երևի օրը մեջ Google Map-ով իմ գյուղը, այդ գյուղում իմ պապու տունը, ման եմ գալիս նայում եմ, կարոտս առնում եմ, որ երբեք չեմ տեսել այդ տունը, երբեք այդ գյուղում չեմ եղել, բայց ինձ դրանով հայ եմ զգում։ Հիմա մարդկանց մի քանի ժամում, մի քանի օրում ստիպելով բռնի տեղանել ու կտրել, բերել են, լցրել անտուն, անհայրենիք, հապարական են դարձրել, ուզում են, որ մենք ես հանդուրժենք։ Չէ, ժողովուրդ, մենք չենք հանդուրժելու, այս ժողովուրդը չի հանդուրժելու, մենք կազմակերպելու ենք, ուժ ենք հավաքելու, պայքարելու ենք, մեր նպատակին հասնելու ենք, ոնց ինքը այս ժողովրդին ծնկյա բերել, ըտենց ինքը ու իրան սատարողները, ես ազգի դեմ ծնկաչոք են գալու կանգնեն։